ամեն մի սխալ արտահայտություն, ամեն մի սխալ խոսք վիրավորում է լեզուն։ Եկեք ընդունենք, որ լեզուն ունի իր ինքնասիրությունը, լեզուն մշտապես զարգացող մի օրգանիզմ է։ Գյումրու թիվ 15 դպրոցում հայոց լեզվի դասաժամը օրվա խորհրդով են սկսում։ Ուսուցչուհի Ազնիվ Սերոփյանն իր աշակերտներին ներկայացնում է այն խնդիրներն ու վտանգները, որոնք սպառնում են մեր մայրենիին։ Եվ հիմա երբ ես ձեզ դաս հարցնեմ, դուք իմացած եղեք, որ չպետք է գործածեք ոչ մի սխալ բառ, գոնե այս մի օրը օգնելու այսօրվան եւ մայրենիին։ Այսօր հայոց լեզվի նկատմամբ չկա հոգատար վերաբերմունք, սա ամենաշատն է հուզում մասնագետներին։ Մայրենիի աղավաղումներն ու օտարամոլության ներթափանցումը առօրյա կյանք վտանգել են մեր երբեմնի մաքուր լեզուն։ Այսօր հաճախակի են օգտագործվում ժարգոնային ու օտար այնպիսի բառեր, որոնք անընդունելի են։ Ուստի ուսուցչուհին իր աշակերտներին խորհուրդ է տալիս կարդալ, գրել ու խոսել միայն մաքուր հայերենով։ Ոչ միայն մեր խնդիրն է, ոչ միայն ուսուցչի խնդիրն է, ոչ միայն աշակերտի, այլ բոլորի խնդիրը պիտի լինի։ Կարծում եմ սա ազգային խնդիր է, որը միայն չի կարող լուծվել դպրոցում եւ դասասենյակում եւ միայն հայոց լեզվի դասաժամին։ Վտանգված է հայոց լեզվի ոչ միայն այսօր, այլև ապագան։ Անշրջահայաց բարեփոխումները առկա խնդիրների թերի այս րոպեական լուծումներն ավելի են խորացրել կրթական համակարգում առկա բացերը, գտնում է լեզվաբան Մարիետա Խաչատրյանը։ Լեզուն, որ բերել հասցրել ենք հոգով, սրտով, անցկացրել ենք ճառընտիժների էջերով, կյանք զոհելով մարդիկ բերել հասցրել են կարծես երանելի հանգրվան, այսօր կորչում է։ Ես իբրև մասնագետ, իբրև հայ մարդ, իբրև քաղաքացի խորապես մտահոգված եւ անհանգստացած եմ։ Այսօր երիտասարդների մեծամասնությունը շրջապատում գրական հայերենով չի խոսում։ Նրանց մի մասը գրական լեզվից խուսափում է, անգամ այն դեպքում, երբ անձնապես ոչ մի խնդիր չունի գրական հայերենի շարադրման ու արտաբերման հարցում։ Հայերենն այսօր վտանգված լեզու է, ու այդ մասին հարկավոր է լուրջ մտածել, նշում է լեզվաբան Նազելի Ավետիսյանը։ Եթե ուզում ես աշխարհում ինչ-որ բան փոխել, պիտի սկսի իրենից եւ ինձ թվում է, թե մենք ամենքս պիտի մի քայլ անենք դեպի անաղարտ լեզու ճանապարհին, պիտի մեր քայլը անենք։ Եվ քայլ գուցե սերնդի մոտ կձևավորվի լեզվաճաշակ, լեզվամշակույթ, որը մենք ունեցել ենք միշտ եւ մշտապես։ Լեզվի մասնագետները վստահ են, մայրենի լեզուն պետք է անաղարտ պահել ոչ միայն տարվա մեջ միայն մեկ օր, այլ ամբողջ տարվա ընթացքում։ Կիրթ ու գրագետ հայերենով խոսել տանը, դպրոցում, աշխատավայրում եւ ընդհանրապես ամենուր։ Լեզվի նկատմամբ հոգատար լինելու կարևոր պայմաններից մեկն ըստ մասնագետների ընթերցանությունն է, մինչդեռ երիտասարդությունը շատ քիչ է կարդում, փոխարենը հեռուստատեսությունից վերցնում է այն, ինչը մաքուր հայերենի բաղկացուցիչ չի հանդիսանում։ Առանց հոգու ցավ զգալու, առանց զգաստանալու եւ առանց հետ նայելու կորցնում ենք այն, դա նշանակում է մենք առաջ չենք նայում, դեպի ապագան չենք նայում, կորցրինք մեր լեզուն, կկորցնենք մեր հայրենիքը։ Թող ամբագորգոր չհնչի, բայց որ մենք ազգ ենք մնացել եւ որպես ազգ պահպանվել ենք ու հիմա 21-րդ դարում քայլում ենք, դրա մեջ շատ մեծ ու կարեւոր դեր վերաբերում է եւ պատկանում է լեզվին։ Լեզվական աղավաղումները պետք է մտահոգեն բոլորին, համոզված են մասնագետները։ Հայոց մայրենին պետական լեզու է, ուստի լեզվի պահպանման ամենամեծ պատասխանատուն ըստ լեզվաբանների հենց պետությունն է։ Հերմինե Մկրտչյան, Մարտուն Գրիգորյան, Գալանյուս։